Սինբադ ուժերի զարգացման բավականին լավ տեմպ ունենք այսօր։ Վարչապետը վստահ է, Հայաստանի զինված ուժերն ի վիճակի են արձագանքելու բոլոր մարտահրավերներին։ Հայաստանի գլխավոր դիվանագետն Արցախում է, Մնացականյան Հարությունյան Մայիլյան հանդիպման օրակարգում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ վերջին զարգացումներն են։ Կորոնավիրուսի այսօրվա թվերը հաստատվել է 580 նոր դեպք, առողջացել է 451, մահացել 8 մարդ։ Հունիսից Հայաստանում օրական ավելի քան 2000 թեստ է արվում, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի պատրաստած թեստերն էլ արդեն տրամադրվել են հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնին։ Եվ Միացյալ Նահանգները նշում է անկախության տոնը 244 տարի առաջ այսօրը երկրի 13 գաղութներն անկախացան բրիտանական կայսրությունից, Դոնալդ Թրամփին շնորհավորել են Հայաստանի նախագահն ու վարչապետը։